նախորդ ճապատվանցու դարձով եթերում լորում արսպետանի տեղեկատվության ու հասարականության հետ կապերի բաստի մարսպետանի զամ հաղորդումն է բարև ձեզ։ Մարզում հունիսի 1-ից մեկնարկել է քննական շրջանը։ Այս տարի մարզային ենթակայության 151 դպրոցներում 12-րդ դասարանն ավարտեց 1630 շրջանավարտ, իսկ ավագ դպրոցներում կամ վաճառաներում ուսում շարունակելու նպատակով 9-րդ դասարանին հրաժեշտվեց 2678 աշակերտ։ Քննությունների մեկնարկը տրվեց հայոց լեզու առարկայով, արդեն անցկացվել է նաև բնագիտություն և մաթեմատիկա առարկաների քննությունները։ Մայրենից և մաթեմատիկայից գիտելիքները ստուգել են նաև 4-րդ դասարանցիները։ Ավարտական դասարաններում վերջին քննությունը ռուսաց լեզվինն է հունիսի 22-ին, որից հետո հնարավոր կլինի խոսել ընդհանուր արդյունքների մասին։ Իսկ մինչ այդ Արթուրն Ալբանյանը նախորդ շաբաթ մի քանի դպրոցներում հետևել է քննությունների ընթացքին, մի քանի րոպե անցկացրել քննասենյակներում, հետաքրքրվել առաջադրանքներով։ Քննություն հանձնող շրջանավարտները նրան վստահեցրել են, որ բարդություն չկա, սովորողի համար բոլոր թեստերն էլ հեշտ են, կարևորը ծրագրի դուրս առաջադրանքներ չկան։ Քննասենյակներում խստացված կարգը պահպանվում է, աշակերտները գիտեն, անհարկի ելումուտը օգնություն խնդրելը բջջայինից կամ կապեայի միջոցներից օգտվելը բացառված է։ Եթե հասել ես քննասենյակ, ուրեմն հույսդ միայն գիտելիքն է։ Բարձր գնահատականների հույսն եմ, աշխատելը ու հուսով եմ ամեն ինչ լավ կլինի։ Աշխատանքային այցերը և հատկապես գյուղական համայնքներում խնդիրներին տեղում ծանոթանալը մարզի ղեկավարի աշխատանքի կարևոր մասն են կազմում։ Այս շաբաթ էլ բացառություն չէր։ Ստեփանավանի տարածաշրջանի համայնքներ այցելության նպատակը հրատապ միջոցներով կառուցված մի քանի օբյեկտների նորամուտին մասնակցելն էր։ Ագարակցի փոքրիկներ Էրիկան և Մանուելը մարզի ղեկավարի հետ իրենց նոր մանկապարտեզի կարմիր ժապավենն են կտրում։ Նրանք և ևս 16 փոքրիկներ այսուհետ այս մանկապարտեզի սաներն են։ Վերջերս ագարակ համայն կատարած այցի ժամանակ մարզպետը խոստացել էր՝ գյուղը կունենա մանկապարտեզ ու չէր մոռացել խոստումը։ 28 միլիոն դրամ է տրամադրվել պետական միջոցներից և այսօր բոլոր համապատասխան պայմաններով շինությունն իրականություն է։ Ունի լոկալ ջեռուցման համակարգ, քույքի խնդիրն էլ շուտով համայնքի միջոցներով կլուծվի։ Փոքրիկները ներկա են նոր կրթարանն իրենց սրտով է։ Մարզի ղեկավարին նել ողջունում են գեղարվեստական համարներով, հավասարապես ուրախ են թե մեծերը թե փոքրերը։ Ես մակապարտը լիքը ճոճորը գներս հետ խաղալ։ Էրիկան խաղերի համար է ուրախացել, մայրիկներն էլ արդեն հանգիստ են իրենց երեխաների ժամանց ու նախադպրոցական կրթությունը լիարժեք է լինելու։ Վերջապես բացվեց մեր մոտ այս հրաշք մանկապարտեզը, որին շատ վաղուց էինք սպասում, ու վերջապես մեր երազանքը իրականացավ։ Սրա համար մենք բոլորիցը մեծ շնորհակալություն ենք հայտնում։ Պարտեզ հաճախող բոլոր երեխաները առաջին հերթին կրթություն են ստանում, դաստիարակվում են, շփվում են, խաղում են վերջապես իրենց հասակակիցների հետ։ Ագարակում ևս այսուհետ նախադպրոցական կրթության մասին անհանգստանալու հարկ չկա, զրոյից կառուցված նոր մանկապարտեզն ու դպրոցի հենքի վրա արդեն գործող նախակրթարանը լուծում են այս հարցը։ Լեջան համայնքում միանգամից 2 առիթ է համընկել, 1200 բնակիչ ունեցող Լեջան համայնքը տարիներ շարունակ հանդիսությունների սրահ չի ունեցել, երբեմնի շքեղ ու լայն արձակակում բիշենքը երկաշարժն ավիրել է, ու մինչ այս պահը մասսայական միջոցառումներ անցկացնելը մշտապես մեծ խնդիր է եղել։ Կարևոր նույնիսկ անհրաժեշտություն է գյուղի համար, որովհետև մինչև սա մենք չենք ունեցել նման օբյեկտ, որը տեղի էր տալի շատ վասքուղիների, մարդիկ անհանգստանում էին, խառնում էին արարողությունների, տեղ չկար, մեկը դրսում, մեկը բարեկամի տան, իսկ հիմա փառկացում մենք ունենք և գեղեցիկ հարմարավետ, բայց հավալին ու վատը նաև, որ դեռ չկա անհրաժեշտ ոչ մի գույք, սեղան, աթոռ, խոհանոցին անհրաժեշտ ոչ մի պարագա չկա, և դեռ չգիտենք ով կլուծի այդ հարցը, գյուղապետարանը կլուծի, մարզպետարանը կլուծի, թե մի բարերար կհայտնվի։ Լեջանի բնակչուհին այս հարցում էլ կարող է հանգիստ լինել, սրա մասին էլ մտածել ու լուծում են գտել, ոչ թե հրատապի միջոցներով, այլ ճանապարհներով Լեջանի հանդիսությունների սրահը շուտով կահավորված կլինի։ Մենք մտածում էինք, ասենք համայնքի ուժերով, բայց դուք երևի ներկայեք, որ պարոն մարզպետը ինքը առաջարկեց, որ միջազգային ծրագրով այդ հարցը կազմակերպենք, և մենք իրանից ընդհանրապես շնորհակալ կլինենք, իսկ ասենք համայնքի ուժերով մենք ավելի ուրիշ գուցե ավելի կարևոր խնդիրներ կլուծենք։ Կան մարզում գործող կառույցներ, որոնք զուտ զբաղվում են համայնքներում նմանատիպ խնդիրներով, չի բացառում, որ մենք հարցը բարձրացնենք հենց տվյալ կազմակերպություններին, և կարծում եմ իրենք կաջակցեն անպայման։ Մարզպետի կողմից առաջին բաժակն է բարձրացվում և առաջին կենացն է հնչում, որ նորակառույց այս հարկի տակ մշտապես երաշտության ու ծիծաղի հնչյուններ լինեն, հավաքույտներն էլ միայն լավ առիթով։ Լեջան բերող ճանապարհի 2 կիլոմետրանոց հատվածն է, որն իսկական գլխացավանք էր վարորդների համար։ Ճանապարհն արդեն բարեկարգ է, մարզպետը նայում է ու գող մնում։ Ճանապարհների վրա ծախսել ենք շուրջ 27 միլիոն դրամ, ինչպես տեսնում եք, այն նույնպես ավարտված վիճակում է և անցանելի նորմալ գյուղական ճանապարհ է դարձել։
Պետ բյուջեի միջոցներով համայնքների համաչափ բարեկարգման ու զարգացման ծրագրերն ստան հրաժեշտության եւ առաջնահերթության մարզում շարունակվում են։ Աննա Պեչենևսկայի արտակբրության Մարզպետանի ժամ։ Կարկուտը վերջերս մեծ վնասներ հասցրեց Ստեփանավանի տարածաշրջանի 3 համայնքների։ Բնակիչներին աջակցելու նպատակով Տաշիր բարեգործական հիմնադրամի ներկայացուցիչներն արդեն հանդիպել են մարզի ղեկավարի ու ուզած համայնքների ղեկավարների հետ։ Նախորդ շաբաթ փող մարզպետի ուղեկցությամբ նշված համայնքներում է եղել նաև տարածաշրջանի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակի ղեկավար Արտակ Ճաղարյանը։ Արդ Կարկուտն այս տարի լոռիում եւս լուրջ վնասներ հասցրեց, առավել շատ տուժեցին Ագարակ, Լեջան եւ Ամրագից համայնքները։ Նշված համայնքերում մարզպետի հանձնարարությամբ ստեղծվել են հանձնաժողովներ, որոնք տեղում ուսումնասիրություններ են կատարել պարզել վնասների վերջնական չափը։ Լոռու մարզպետը խնդրանքով դիմել էր ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանին տուժած համայնքների բնակիչների վնասները ինչ-որ կերպ մեղմելու համար։ Կարեն Կարապետյանի եւ Տաշիր բարեգործական հիմնադրամի արձագանքը ճուշացավ, ուսումնասիրելով հանձնաժողովների տրամադրած եզրակացությունները, կարապետյանները որոշել են լիովին բավարարել համայնքների ներկայացրած կարիքները, այն է կարտոֆիլի կրած վնասների համար տրամադրել պարարտանյութ ցանկերը վերականգնելու նպատակով, իսկ ծորենի վնասների դիմաց գյուղացու փոխարեն 1 տարվա հողի հարկը կվճարի Տաշիր հիմնադրամը։ Հիմնականում վնասվում է լա կարտոֆիլը եւ ծորենը։ Ծորենը դժվար վերականգնվի, ինչ որ քանի տոկոսով որ եղել է, իսկ կարտոֆիլը պարարտանյութը որ կտանք վերականգնվի։ Օգնության լուրը հայտնելու համար Լեջան, Ագարակ եւ Ամրագից համայնքներ այցելեցին ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակի ղեկավար Արտակ Ճաղարյանը, պատգամավորի օգնական աղասի Հովանիսյանը, լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը, ովքեր հանդիպեցին գյուղացիների հետ եւս մեկ անգամ համոզվելու համար, որ հանձնաժողովների ներկայացրած խնդրանքների հետ համակարծիք են համայնքների բնակիչները։ Իրենց ներկայացրած առաջարկությունների ամբողջ փաթեթը Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից բավարարվում է ամբողջությամբ։ Երեք համայնքներում էլ բնակիչները գոհ էին աջակցության համար, միաժամանակ բարձրացնում էին նաև հակակաշկտային կայանների անհրաժեշտության մասին հարցը։ Առաջին տարին չէ, որ գյուղերը դուժում են, մշտապես կարկուտի վտանգի տակ են։ Աջակցությունն իհարկե կարևոր է, բայց հիմնովին լուծում չէ, այլ վնասը մեղմելու քայլ։ Պարտանյութի համար Տաշիր հիմնադրամն արդեն վճարել է պատասխանատուները կհոգան, որպեսզի պարտանյութը հնարավորինս կարճ ժամանակահատվածում հասնի գյուղացուն։ 1 տարվա հողի հարկի վճարումը եւս գյուղացուն հնարավորություն կտա կրճատելու ծախսերը։ Մնում է այսուհետ եղանակը գոնե բարենպաստ լինի, որպեսզի գյուղացին չարչարանքներից հետո տեսնի բերքի արդյունքը, ոչ թե կարկուտի բաժին դարձար ցանկատարածությունները։ Աննա Պեչենևսկայ, Սարգիս Գոքորյան, Մարզպետանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզի եւ Ֆրանսիայի Պրովանսալ Կոտ դազյուր ռեգիոնի միջև բարեկամության ու համագործակցության պայմանագիր է ստորագրվել դեռևս 1997 թվականին։ Համագործակցությունը սկզբում կրում էր զուտ հումանիտար բնույթ, 2008 թվականին կնքվեց նոր պայմանագիր, իսկ վերջին 2 տարում այդ համագործակցությունը նոր փուլ է մտել։ Բարեկամությունը ու համագործակցությունը հիմա համատեղ ծրագրեր իրագործման մակարդակում են։ Նպատակ կա Թումանյանի տարածաշրջանում ստեղծել տուրիստական միջամայնքային միավորում։ Ալավերդու քաղաքապետարանում կայացել է հանդիպում Ֆրանսիայի Պակաս մարզի շրջանային խորհրդի Հայաստանի հարցերով ղեկավարի Լոռու մարզպետի խորհրդականի, ով նաև մարզի Ֆրանսիայի հետ հարաբերությունների պատասխանատուն է, Լոռու մարզպետանի զարգացման ծրագրերի ու վերլուծության բաժնի պետի եւ ծրագրի նախնական փուլում մասնակից 7 շագրգիր համայնքների ղեկավարների մասնակցությամբ։ Նախորդ տարվա դեկտեմբերին Լոռու մարզի պատվիրակությունը մարզպետ Արթուր Նալբանդյանի գլխավորությամբ մեկնեց Մարսել, որտեղ ստորագրվեց կոնվենցիա 2012-2014 թվականներին ՊԱԿ-ի մարզի հետ Լոռու մարզի համագործակցության մասին։ Համագործակցության հիմնական ուղղությունները 4-ն են՝ գյուղատնտեսության ոլորտում դա հատկապես ոչխարաբուծության զարգացումն է։ Այս ծրագիրը մարզում նպատակահարմար է գտնվել իրագործել Սպիտակի տարածաշրջանում։ Երկրորդ ուղղությունը զբոսաշրջությունն է, որը ներառում է նաև ագրոտուրիզմի զարգացումը, որը կիրականացվի Թումանյանի տարածաշրջանում։ Երրորդ ուղությունը կրթության բնագավառն է։ Միջամայնքային միավորման ստեղծումը Թումանյանի տարածաշրջանում, հատկապես Ալավերդի քաղաքում պատահական չէ։ Այս տարածաշրջանում են գտնվում Լոռու մարզում հաշվառված պատմամշակութային արժեքների շուրջ 70%-ը։ Տարածաշրջանում տուրիզմի զարգացմանը խթանելու նպատակով ստեղծվող միջամայնքային միավորում կառույցի ֆինանսավորման ուղիղ կեսը կհոգա հայկական կողմը։ Մարզպետարանը, Լոռու մարզը պետք է մասնակից լինի այս ֆինանսավորմանը։ Եվ այսօր մենք այստեղ խնդրեցինք, որ հավաքվեն 7 համայնքները, որոնք որ մեզ համար կարևորվում են, թիրախային են, եւ անցյալ տարվա հոկտեմբեր ամսին Մարսելից ժամանած փորձագետները, տուրիզմի բնագավառում շատ մեծ փորձ ունեցող մասնագետներ կատարեցին ուսումնասիրությունը, ստեղծվեց այդ հաշվետվությունը, եւ մենք հիմա ուզում ենք այդ ամենին
թղթից եւ խոսքից անցնել գործին։ Բարեկամ մարզի ներկայացուցիչը հանդիպումներ է ունեցել նաեւ մարզի այլ տարածաշրջաններում, որտեղ իրագործվելու են ծրագրեր։ Համայնքային միավորման կազմում սկզբնական փուլում միավորված համայնքներին հետագայում կավելանան նաեւ այլ համայնքներ, իսկ Ալավերդի քաղաքը կդառնա մարզում տուրիզմի զարգացման կենտրոնը։ Այսօր Թումանյանի տարածաշրջանի հատկապես Հաղպատ, Օձուն եւ Սանահին համայնքներում մեծ թափով զարգանում է սպասարկման ոլորտը, ավելանում են հյուրանոցներ, հյուրատներ, այնպես որ ինչպես Թումանյանի տարածաշրջանում, այնպես էլ ամբողջ մարզում զբոսաշրջությունը կարող է դառնալ տնտեսության զարգացման առաջնային ճյուղ, իսկ Ֆրանսիան տուրիզմի բնագավառում ունի մեծ փորձ։ Բերեք մոռանանք պետական որևէ աջակցության մասին, այստեղ մենք պետք է հիմնվենք տարբեր աղբյուրների վրա, դա մասնավոր աշխատող հյուրանոցներ, որոնք շատ շահագրգռված են այս տուրիզմի զարգացման համար։ World Vision բարեկորցական կազմակերպության աջակցությամբ Ալավերդի, Աղթալա, Ուձուն, Հաղպատ համայնքներն արդեն տուրիզմի ոլորտում համագործակցության փորձ ունեն։ Արդեն իսկ ստեղծվել է Լորի Տուրքոմ կայքը, տպագրվել է 4 համայնքի զբոսաշրջային քարտեզ։ Սա միջհամայնքային համագործակցության առաջին փորձն է եղել, իսկ այս ծրագրով 4 համայնքներին կմիանան մյուս համայնքներն ու տարածաշրջանը զբոսաշրջիկին կներկայանա որպես մեկ տուրիստական գոտի։ Առանձին մենք որևէ անգամ ամբողջական լավ արդյունքի չենք հասնի եւ պոտենցիալ զբոսաշրջիկի ներկայանանք որպես ոչ թե առանձին համայնք, այլ մեկ ընդհանուր զբոսաշրջային տարածք, որը ենթադրում է ինչ որտեղ նաև աշխատանքի բաժանում։ Համայնքների առաջին քայլը կլինի համայնքներում զբոսաշրջիկի համար ավելի հարմարավետ պայմանների ստեղծումը, տեղեկատվական վահանակների ուղեցույցների տեղադրումը, ինչպես նաև համայնքների սանիտարական վիճակի բարելավման ուղղությամբ առավել հետևողական աշխատանք տանելը։ Մերիկոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Հունիսի 8-ից 18 Հայաստանում կգայանա ճանաչիր հայրենիքը և պատմիր նրա մասին խորագիրը գրող հայ-ռուսական համատեղ զբոսաշրջային արշավը։ Միջոցառման շրջանակներում նախատեսվում է այցելել Հայաստանի Հանրապետության տարբեր մարզեր, ծանոթանալ Հայաստանի պատմամշակութային հուշարձաններին ու հայոց պատմությանը։ Միջոցառմանը կմասնակցեն Ռուսաստանի Տուրիզմի միջազգային ակադեմիայի և Տուրիզմի հայկական ինստիտուտի սաներն ու ներկայացուցիչները, պատգամավորներ ու հյուրեր։ Ընդհանուր առմամբ միջոցառման մասնակիցների թիվը կհասնի 130-ի։ Զբոսաշրջային արշավի մասնակիցներն արդեն իսկ եղել են Շիրակի մարզում, ապա նաև Վանաձորում։ Ճանաչիր հայրենիքը և պատմիր նրա մասին ծրագրի շրջանակներում արշավի մասնակիցները կիրակի առավոտյան Լոռիում էին։ Վանաձորում հյուրերին դիմավորեց Լոռու փող մարզպետ Տիգրան Բադոյանը, որի ուղեկցությամբ խմբերը նախ եղան Վանաձորի Հրանտ Մաթևոսյանի անվան զբոսայգում, ծաղիկներ դրեցին գրողի կիսանդրու մոտ, ապա ծաղիկներով այցելեցին նաև բռնադատվածների արձանին, կայարանամերձ հատվածում սպարապետի արձանին։ Արշավի մասնակիցները եղան նաև Վանաձորի ռուսական եկեղեցում, հայքի հրապարակում, ապա ոտքով շարժվեցին դեպի Վանաձորի կերպարվեստ Ստի թանգարան, որի բակում շնորհալի փոքրիկները նրանց ողջունեցին երկու պարով։ Վանաձորի կայարանից զբոսաշրջային արշավի մասնակիցները մեկնեցին Ալավերդի։ Սանահին կայարանում ալավերդիները հյուրերին դիմավորեցին աղուհացով, զուգնադահոլով ու հենց կարամատություն պարբրնեցին նրանց հետ։ Ծրագիրն իրականացնում են Հանրապետական կուսակցության կանանց թևը Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպանատունն ու Տուրիզմի միջազգային ինստիտուտը։ Հայրենասեր մարդու երկիրդ սիրելու համար առաջին քայլը պիտի անես, ճանաչես, իմանաս պատմությունը, իմանաս հետաքրքրաշարժ դեպքերը, իմանաս մարդկանց, ովքեր ապրում են այս երկրում, ովքեր ապրում են այս հողի վրա, ստեղծագործում են։ Զբոսաշրջությունը մեր երկրի համար գերակա ուղություն է եւ այս ոլորտի զարգացման քայլերից մեկն է, այս միջոցառումը, ասում է Հերմինե Նաղդալյանը։ Գերակա ուղություն ասելով գործը տեղից չի շարժվում, պիտի լինեն կոնկրետ երթուղիներ, պիտի լինեն կոնկրետ հետաքրքրություններ, մարդիկ, որոնք զբաղվում են այդ աշխատանքով, աշխարհին ներկայացնել մեր երկիրը, մեր պատմությունը եւ մշակույթը, այն բարիկները, որոնք այստեղ կան, որպեսզի զբոսաշրջիկը, որ ուզենա աշխարհի որևէ երկրից գա այստեղ, պատկերացնի, թե ինչ հետաքրքիր, լավ եւ կարեւոր բաներ կարող է այստեղ տեսնել եւ իմանալ։ Դիմի բան բոլորը հասկանան, տուրիզմը մարդկային գործոն է, մեզ մարդն է կարևոր, իսկ այստեղ հոյակապ հյուրընկալ ժողովուրդ է, կարող է հյուրեր ընդունել, ճանապարհել, մարդիկ գումար ծախսեն այստեղ։ Թումանյանի տարածաշրջանում արշավի մասնակից
մասնակիցները շրջեցին պատմամշակութային հուշարձաններով այցելեցին թանգարաններ։ Զբոսաշրջային արշավի պաշտոնական ավարտը հունիսի 18-ին է, երկօրյա գնացքով ճանապարհորդությունից հետո, սակայն ծրագիրը դրանով չի ավարտվելու։ Ունենալու ենք նաև 7 օր էքսկուրսիոն տուրեր, վրաններով ենք ճանապարհորդելու։ Այս արշավի ընթացքում կդրվեն տուրիզմի ոլորտում համագործակցության նոր հիմքեր, ասում են նախաձեռնողները։ Արշավի մասնակիցները երեկոյան գնացքով վերադարձան Երևան։ Մերի Կոլոլյան, Աննա Պեչենևսկա, Արտակ Բրուտյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ ԹՍՀ համայնքը նույնպես ընդգրկված է միջհամայնքային տուրիստական միավորման կազմում։ Թումանյանի ծննդավայր ԹՍՀ գյուղում մայիսից սկսվում է հովեքների ու արտասահմանյան զբոսաշրջիկների հոսքը։ 1939 թվականին կառավարության որոշման համաձայն Հովհաննես Թումանյանի հայրական տունը դարձավ տուն-թանգարան։ Հենց այդ թանգարան այցելելու մեծ լորեցու ծննդավայրը տեսնելու են գալիս բազմաթիվ զբոսաշրջիկներ։ Հովհաննես Թումանյանի տուն-թանգարանում հիմնականում 170 ցուցանմուշներ կան։ Դրանք Թումանյանի հայրական տան կահ-կարասին են, Թումանյանի հագուստներն ու իրերը։ Դրանք արժեքավոր են այնքանով, որքանով կապվում են Թումանյանի անվան հետ։ Հոր կառուցած սենյակները մեմորիալ սենյակներ են, այնտեղ ցուցադրվում են հայրական տան իրերը։ Երկրորդ հարկում ունենք արժեքավոր իրոք իրեր։ Թումանյանը Թիֆլիսում էր ապրում, բայց քանի որ միշտ գյուղ էր գալիս, եղբայրները տան գլխին փայտաշեն հարկը նրա համար ավելացրել էին որպես ամառանոց։ Տիգին Ռոզան արդեն 15 տարի աշխատում է թանգարանում, ասում է, որ թանգարան եկող զբոսաշրջիկների քանակը տարեց տարի ավելանում է։ Տարիներ առաջ տարեկան ընդամենը 2000 այցելու էին ունենում, նախորդ տարի 11000 այցելու է ունեցել թանգարանը։ Այցելում են մեր հանրապետությունից աշակերտական խմբերը շատ։ Ընտանիքների թիվն է ավելացել վերջին 2-3 տարիների ընթացքում։ Թանգարանը վերջերս գազիֆիկացվել է, ինչը չափազանց կարևոր է ցուցանմուշների պահպանության համար։ Հիմա է սկսված են շենքի ջրահեռացման, ջրամեկուսացման աշխատանքները։ Ծրագիրը ֆինանսավորվում է Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամի կողմից։ Ծրագրի արժեքը շուրջ 8 միլիոն դրամ է։ Հովհաննես Թումանյանի եղբոր առանձնատան բակում թումանյանական հեքիաթների հերոսներ են, որոնց հետ այցելուները լուսանկարվում են ծանոթանում տիկնիկագործ ժողովրդական վարպետ Տիգին Անահիտի ձեռքի աշխատանքներին։ Նրա բոլոր աշխատանքները պատրաստված են միայն թելից՝ տիկնիկներ, կենդանիներ ու հեքիաթների հերոսներ։ Սրանք բոլորը Տիգին Անահիտի գործերն են, որոնք և ցուցադրվում են և վաճառվում։ Թումանյանական թեմաներով հենց վերաբերվող ունեմ 65 հատ աշխատանք, որը էլի շարունակելի է, որովհետև այցելուները իրանք են առաջարկում։ Տիկնիկներով ու Թումանյանի հերոսներով ավելի շատ ոգևորվում են դպրոցականները, ովքեր թանգարան այցելությունից հետո այցելում են նաև Տիգին Անահիտի ձեռքի աշխատանքների ցուցասրահ։ Հովհաննես Թումանյանին շատ ենք սիրում, դրա համար որոշեցինք, որ գանք այստեղ ու շատ ենք գաթում իրանց հեքիաթները դրա համար։ 10 րոպեվա ընթացքում կարելի ասել ամբողջ Թումանյանի իրանց գիտեցածը այստեղ կարդում են, առանց գիրք վերցնելու։ Թումանյանի տուն-թանգարանի գոյության պայմանավորված ամեն օր զբոսաշրջիկներ են այցելում ԹՍՀ։ Գյուղում ավելանում են հյուրատները, այժմ ԹՍՀ-ում 4 հյուրատուն է գործում։ Զբոսաշրջիկները այցելում են ոչ միայն թանգարան, այլև գյուղի տարածքում գտնվող արհեստական լիճ։ Ներդրողները փոքրիկ հնարավորությունները, համեստ հնարավորություններ են ստեղծել, որ մեր հույրերը կարողանան այնտեղ հանգստանալ, այդպես բեսեդկաներ են դրել, նույնիսկ մաղալներ են սարքել խորովածի համար, նավակներ են տվել ծովի այդ լճի վրա զբոսնելու համար։ ԹՍՀ-ի գյուղապետի խոսքով գյուղապետարանում այսօր փորձում են լուրջ միջոցներ ուղղել ԹՍՀ-ը զբոսաշրջիկի համար ավելի գրավիչ դարձնելու համար։ Վերջերս բարեկարգվել է գյուղի հրապարակը, կառուցվել է այգի, որտեղ տեղադրվել են մանկական խաղացարքեր, բարեկարգվում են ճանապարհները, լուսավորվում են փողոցները։ Առաջիկայում կլուծվի նաև աղբահանության հարցը, ԹՍՀ-ը կունենա նաև աղբավայր։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Սպիտակի տարածաշրջանի Արևասող համայնքի հիմնախնդիրներին մենք ամիսներ առաջ անդրադարձել էինք։ Մեր նկարահանող խումբը օրերս ևս մեկ անգամ այցելեց համայնք, պարզելու թե ինչ նոր ծրագրեր են իրականացվում այստեղ, որքանով է կատարվել գարնանացան ու արդյոք համայնքը տուժել է վերջին շրջանում տեղացող անձրևներից ու կարկուտներից։ Արևաշող համայնքը, որը 1988 թվականի երկրաշարժից ամբողջովին քանդվել էր, այսօր շուրջ 3240 բնակիչ ունի, 880 տնտեսություն։ Զբաղվում են հիմնականում հողագործությամբ ու անասնապահությամբ։ Բնակիչների խոսքով այս տարի իրենց համայնքն 80%-ով կատարել է գարնանացան աշխատանքները։ Դրան նպաստել է կառավարության աջակցությունը, որը մատչելի գներով իրենց տրամադրել է դիզելային վառելիք ու պարարտանյութ։ Այսօր այստեղ մշակույթի տուն ու համայնքի կենտրոն են կառուցում։ Ասում են, որ շահագործման կհանձնեն այս տարվա դեկտեմբերին։ Երկրաշարժից այս համայնքում շուրջ 400 ընտանիք է կորցրել բնակարանը, որոնցից մինչ օրս միայն 264-ն է կառուցվել։ Մնացածները սպասում են իրենց հերթին։
ընդհանուր թվով պետք է կառուցվեր 209 տներ, որից միայնակները կազմել են 47 ընտանիք, դրանց էլ պետությանը կողմից տրվել է ֆինանսական միջոցներ 3 միլիոնի սահմաններում, դա վերաբերվել է միայնակներին, իսկ 2, 3, 4, 5 սենյակները դեռ մինչև հիմա պետք է կառուցվել, գարնանից պետք է սկսվեր, որը մնացել էր։ Այստեղ դժգոհություններ կան միայն գյուղամիջյան ճանապարհների հարցում։ Խնդիրը կարծես թե լուծում է ստանում։ Ասֆալտապատման ծրագիրն արդեն տրանսպորտի և կապի նախարարություն է մտել։ Շուրջ 2.5 կիլոմետր երկարությամբ ճանապարհը նորոգելու համար կծախսվի 370 միլիոն դրամ։ Արևաշողցիները հպարտանալու առիթներ շատ ունեն։ Վերջերս է շահագործման հանձնվել նոր գեղեցիկ ու հարմարավետ պայմաններով մանկապարտեզը։ Ներկայումս 56 երեխա է հաճախում։ Մեր այցելության ժամանակ այստեղ էր նաև տիկնիկային թատրոնը։ Երեխաներ ունենք, որ ընդհանրապես չգիտեն ինչ է տիկնիկային թատրոն, առաջի անգամ եկել են, որ տեսնեն, թե ինչ է իրանից ներկայացնում դա։ Դասյարակներն ամեն ինչ անում են, որպեսզի երեխաների առօրյան հագեցած լինի։ Մանկապարտեզում այսօր շատ է զգացվում մանկական գրականության ու համակարգչային սենյակի պակասը։ Հույս ունեն, սակայն, որ մոտ ապագայում կկարողանան այդ բացնել, լրացնել։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետարանի ժամ։ Եթերում Մարսպետարանի ժամն է և թողարկման այս հատվածում համայնքային լուրեր մեկ տեսաշարով։ Շուրջ 3 տարի է սկսված առողջապահության ոլորտի բարեփոխումների ծրագիրը։ Արդյունքում հանրապետության ու նաև Լոռու մարզի առողջապահական հիմնարկներում բարելավում են շենքային պայմանները։ Առաջին ծրագիրը սկսվեց Ալավերդի քաղաքում, հիմնանորոգվեց Ալավերդու բժշկական կենտրոնի ստացիոնար մասը։ Այժմ ընթացքի մեջ են պոլիկլինիկական մասնաշենքի վերանորոգման աշխատանքները, որը նախատեսված է ավարտել մինչև տարեվերջ։ Վանաձորում ևս մեծ թափով ընթանում է ժամանակակից բուժ հաստատության շինարարությունը, որը ֆինանսավորվում է համաշխարհային բանկի և Կարապետյանների ընտանիքի կողմից։ Բացի 2 մեծամասշտաբ բժշկական կենտրոնի վերանորոգումը, հրատապ ծրագրերի շրջանակում մարզի տարբեր համայնքներում կառուցվում կամ վերակառուցվում են բուժհաստատություններ, բարելավում են առողջապահական հիմնարկների շենքային պայմանները, կենտրոնները համալրվում են անհրաժեշտ ծառկավորումներով։ Դրանից բացի մարզի բուժհաստատություններում նաև ուժանձնակազմի վերապատրաստման դասընթացներ են կազմակերպում։ Սիրիայի ժամանած 6 բժիշկներ արդեն համալրել են մարզի տարբեր բժշկական հաստատությունների անձնակազմը։ Մարզի բոլոր, նույնիսկ փոքր ու հեռավոր համայնքներում այսօր գործում են բուժկետեր։ Մարզպետի կողմից ունենք հստակ հանձնարարական, այսօր բացի մեծ բժշկական կենտրոնների վերակառուցումը կամ վերանորոգումը, մենք հանել ենք մեր բոլոր հիմնախնդիրները և բուժակ մանկաբարձական կետերից սկսած ամբողջությամբ վերակառուցելու ենք, վերանորոգելու ենք, հագեցնելու ենք բժշկական սարքավորումներով, որ գյուղում ինչ մակարդակ, որ նախատեսված է առողջապահության նախարարության կողմից։ Թումանյանի տարածաշրջանի Չկալով համայնքի գրադարանը տեղակայված է գյուղապետարանի շենքի մի սենյակում։ Տանիքից կաթում է դրա համար անձրևային օրերին արժեքավոր գրքերի մի մասը սենյակից տեղափոխվում է։ Գրադարանը թեև գյուղական է, սակայն մասնագիտական ու գեղարվեստական գրականության պակաս չունի։ Գրադարանից օգտվում են ինչպես գյուղի դպրոցականներն ու ուսանողները, այնպես էլ քաղաքի բնակիչներ, ովքեր բարեկամական կապեր ունեն Չկալովի հետ։ Գրադարանում այժմ կա շուրջ 4000 կտոր գիրք։ Գրադարանի տնօրենի խոսքով այժմ գրադարանն ամենաշատը մանկական գրականության կարիք ունի։ Եղածները մաշվել են, իսկ նոր գրքեր վերջին անգամ ստացել են 1986 թվականին։ Գրադարանը նոր գրականությամբ համալրվել է միայն նվիրատվություններով։ Տնորենն ասում է, որ ամենապահանջված հեղինակը Թումանյանն է, հատկապես նրա հեքիաթները։ Եղած գրականությունը պահպանելու համար, սակայն, անհրաժեշտ է գոնե շենքի տանիքը նորոգել։ Շենքը խոնավա, գրքերը խոնավանում են, վրեն կիրաթափում, հանում ենք մաքրում, փռում արևին, եթե հանկարծ մոռանանք ավերի արևին փռած, ետել էջերն է խունանը։ Հունիսի 1-ին մարզպետն այցելել էր Վանաձորի մանկատուն շնորհավորել փոքրիկներին, սրճել մանկատանը եղել մի քանի սենյակներում, ծանոթացել երեխաների կեցության պայմաններին։ Նալբանդյանի աչքից չէր վրիպել հոգեբանի ու սոցիալական աշխատողի նոր վերանորոգված սենյակում գույքի բացակայությունը։ Սենյակը, որ նախկինում որպես պահեստ էր ծառայում, մի բարերարի կողմից վերջերս վերանորոգվել էր, սակայն գույքի բացակայության պատճառով դեռ չէր գործում։ Նալբանդյանի այցից 1 շաբաթ անց մանկատունը նոր գույք ստացավ։ Սենյակն արդեն կարողելի արժեք ծառայել նպատակին։ Լոռու մարզի դեպետ համայնքի բնակչությունը մարզի Արևմտյան Հայաստանի ու Ղարաբաղի գաղթականների ժառանգներն են։ Շուրջ 285 տնտեսություն ունեցող համայնքն այսօր ընդամենը 1000 բնակիչ ունի։ Զբաղվում են հիմնականում անասնապահությամբ։ Ոմանք քարի արտադրամասում կամ երկաթգծում են աշխատում, ոմանք էլ մեկնում արտագնա աշխատանքի։ Հիմնախնդիրներ շատ կան,
Համայնքի ղեկավարը դրանցից առաջնային համարում է ճանապարհների ու ջրի խնդիրը։ Համայնքապետարանի բյուջեի միջոցներով չեն կարող բոլոր հարցերը լուծել, անհրաժեշտ է պատկան մարմինների աջակցությունը։ Գյուղացիները զսկում են նաև, որ չեն կարողանում պաշտպանվել գայլերի հարձակումներից։ Համայնքն այսօր շուրջ 270 գլուխանասուն ունի, միայն այս տարվա ընթացքում գլխականակը 100-ով ավելացել է։ Սակայն շնագայլերը շատ վնաս են պատճառում, եթե այսպես շարունակվի, հնարավոր է, որ մի օր էլ մարդկանց վրա հարձակվեն։ Խնդրի լուծում տալու համար դիմել են ոստորդնության ու տարբեր կառույցների, բայց քանի որ այս շրջանում որ սնարկելված է, խնդրին որևէ լուծում չի տրվում։ Խնդիրները շատ են, ինչքան մենք թվարկենք, ասենք կան փոքր հարցեր, որ ասենք ջրատարների, ասենք հիմնականը ճանապարհների, որ ասենք քանդմալերի, մանկապարտեզի, բայլավմա խնդիր ունենք, որը ասել բլինդաժի նման կարելի ասել խոնավա, եթե ասենք ունենան նորմալ մանկապարտեզ, ասենք ավելի շատ հաճախորդներ կեղնեն։ Սահմանամերջ ջրի համայնքը գազիֆիկացված չէ, իսկ խմելու ջրի հարցն առաջիկայում մարզպետարանի աջակցությամբ կլուծվի։ Ինչ վերաբերում է գյուղ եկող ճանապարհներին, ապա այստեղ ներդրումներ հաճախ են լինում։ 2007 թվականին վերանորոգվել են ճանապարհները, 2010 թվականին ևս այս նպատակի համար 35 միլիոն դրամ է հատկացվել։ Գյուղացիների հիմնական զբաղմունքն անասնապահությունն է, քիչ քանակությամբ նաև հող են մշակում։ Արդեն 4-րդ տարին է գյուղացիները ցանքս կատարում են միայն տնամերձ հողամասերում, իսկ դաշտերում ցանքս չի կատարվում գյուղտեխնիկայի բացակայության պատճառով։ Բացի այդ, գյուղում հիմնականում տարեցներ են մնացել, ովքեր վիճակիչ են զբաղվել հողերի մշակությամբ։ Ջիլիզայի գյուղապետը կարծում է, որ հողերը մշակելու լավագույն տարբերակը կլինի կոլեկտիվ ացումը, հողերի միասնական մշակման դեպքում հնարավոր կլինի նաև գյուղտեխնիկա ձեռք բերել։ Ունենք տեխնիկաների պահանջ, որը որ ներկայացվել է մարզպետարան, մարզպետն իր հերթին տարբեր կազմակերպությունների ընդգրություններով դիմել է, որ հնարավորության դեպքում կարողանանք գյուղտեխնիկայով ապահովել։ Խորհրդային միության փլուզումից հետո առաջացած աղքատությունը սոցիալական ծանր հետևանքներ ունեցավ հայ ընտանիքների համար։ Նշանակալիորեն ավելացան ընտանիքների քայքայման, ընտանիքում բռնության դրսևորման, երեխաներին լքելու դեպքերը և անօթևան երեխաների քանակը։ Անբավարար միջոցները, վերահսկողության բացակայությունը, խոցելիության տարբեր մակարդակների համադրությունը, այդ թվում հաշմանդամությունը, միջինի ցածր կենսական ստանդարտները նպաստեցին այնպիսի միջավայրի առաջացմանը, որը երեխաներին խոցելի դարձրեց բռնության տարբեր դրսևորումների նկատմամբ։ Որպես տվյալ խնդրի արձագանք, կառավարությունն ընդունեց երեխաների պաշտպանության ազգային ծրագիր, որտեղ ներառված են նաև երեխաներին բռնությունից պաշտպանելու դրույթներ։ Լոռու մարզի Կուրթան համայնքում արդեն մի քանի ամիս է, ինչ World Vision կազմակերպության ջանքերով երեխաներն իրենց իրավունքների մասին տեղեկություններ են ստանում, որպեսզի հարկեղած դեպքում կարողանան պաշտպանվել։ Ծրագիրը փորձնականորեն իրականացվել է 3 գյուղերում։ Մասնակցել են 7-ից 12 տարեկան շուրջ 20 երեխա։ Անվտանգ եմ, ես անվտանգ ես ու ձեռնարկի միջոցով երեխաներն ու իրենց ծնողները մինչ այս դասընթացին մասնակցելը նախնական պատկերացումներ եւ իհարկե որոշակի գիտելիքներ են ստացել։ Սրանով մենք ակնկալում ենք, որ նաեւ թե համայնքում, թե ընդհանրապես երեխաների պաշտպանության կառույցներում ավելի կփոխվի, դրականորեն կփոխվի երեխաների խնդրի նկատմամբ վերաբերմունքը, երեխաների ներգրավվածությունը ընդհանրապես խնդիրների լուծմանը կկարևորվի։ Այժմ երեխաները դասընթացի շնորհիվ կարող են դիմել համապատասխան մարմիններին, երբ իրենց իրավունքները խախտվեն, այսինքն տեղեկացված են ու իրենց շրջապատի երեխաներին, իրենց ընկերներին անպայման էլի կտեղեկացնեն։ Ծրագրի նպատակներից մեկն էլ մարզում երեխաների բռնության ենթարկվելու պատճառները պարզելն է ու այն, թե որքանով են ենթարկվում բռնության։ Բոլորս էլ գիտենք, որ բռնությունը կա, բոլորս էլ գիտակցում ենք, որ ժամանակն է դա բարձրաձայնելու, կանխարգելելու, օրենսդրական դաշտ ստեղծելու դրա համար, որպեսզի մենք չհասնենք այդ աստիճանին։ Եվ շատ հետաքրքիր հարցեր տվին երեխաները, զգացվեց, որ իրոք երեխաների հետ բավականին լուրջ աշխատանք է տարվել։ Հանդիպումը շատ կարևոր էր այն իմաստով, որ մենք որպես այն ձևավորվող խումբը, որը թիմը, որը պետք է արդեն նպաստի համայնքի երեխաների վիճակի բարելավման, արդեն ավելի լավ են գիտակցում խնդիրները և թե ինչ կարգով պետք է լուծել դրանք։ Պատասխանատուների խոսքով ծրագիրը շարունակական է լինելու։ Նրանք իրենց առջև նպատակ են դրել չեզրափակվել միայն այսքանով, այլ ծրագրից դուրս էլ երեխաներին հասու դարձնել, թե իրականում ինչ է իրենից ներկայացնում բռնությունն ու ինչերի կարող է հանգեցնել դա։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Նախկին Կույբիշև ներկայիս Հուրասար գյուղը հիմնադրվել է 1803-1805 թվականներին։ Մինչև 1953-55 թվականները գյուղում բնակվել են ռուսացկի բնակիչներ, շուրջ 1000 մարդ, իսկ 1955-ից 60-ական թվականներից համալրվել է նաև հայերով և ադրբեջանցիներով։ Մինչև 1960 թվականը գյուղը հանրապետության առաջատար համայնքներից է եղել, սակայն նույն թվականին հարկ դրվեց բնակիչների տեղափոխման և գյուղի տեղում լիճ կառուցելու նախագիծ։
մշակագիտը։ Այդ տարիներից էլ սկսվեց գյուղից ռուսների տեղափոխումը։ Ուրացարում հիմա ընդամենը 15 ռուս ընտանիքներ են մնացել, այն էլ միայն տարեցներ։ Երեխաները վաղուց են հեռացել գյուղից։ Մարիա Իզիչենկոն երեխաներ չունի, ամուսնացել է երկրորդ անգամ ու ամուսնու երեխաներին չի էլ տեսել։ Նրանք ապրում են Ռուսաստանի Դաշնությունում ու միայն երբեմն իրենց հորը տեսության են գալիս։ Մինչև Կույբիշև անվանափոխվելը գյուղի նախկին անունը եղել է Նովոպոկրովկա, պատմում է տիկին Մարիան։ Պլեմյանիկը ու մինե եստ վրուստա։ Զարմիկներ ունեի Վրաստանում, եղբայրս էլ մահացավ, չգիտեմ էլ նրանք որտեղ են։ Իսկ ուր գնանք, ես ոչ մի տեղ չունեմ գնալու, այստեղից ուղիղ գերեզման կգնանք։ Տիկին Մարիան Ռուսաստանը համարում է իր երկրորդ հայրենիքը, որը սակայն երբեք չի տեսել։ Ռուս հարևաններին շատ է կարոտում, ասում է, որ հայերն իրենց հետ միշտ էլ լավ են վերաբերվել։ Կողք կողքի ապրելով սովորել են նաև մերոնց նիստուկացը, սակայն ռուսական ավանդույթներին հավատարիմ են մնացել։ Հայերի ու նաև ադրբեջանցիների հետ լավ հարաբերություններ պահպանել են բոլոր ժամանակներում, իսկ հիմա տարեց ռուսների հույսը միայն հայ երիտասարդներն են, ովքեր օգնում են նրանց բոլոր հարցերում։ Ուժե դաժեբյոմ տուտ։ Относятся хорошо, всё. Այստեղ էլ կապրենք, մեզ չեն նեղացնում, լավ են վերաբերվում։ Ինչ ունենք կիսելու։ Հիմա հայերն են մեզ թաղում։ Ռուս ընտանիքներ գրեթե չեն մնացել։ 1015 մարդ է մնացել գյուղում։ Если не они, а на сколько? Я говорю, 15 человек, наверное, нету. Далё. Ասում են Ուրասարում նախկինու Վրաստանի Բոլնիս քաղաքի ու Նոեմբերյանի անաստապահներ էին պահում իրենց անասուններին։ Հերագնա այս արոտ անաստապահության համար բարենպաստ պայմաններ ուներ։ Հիմա էլ ուրասարցիների եկամտի հիմնական աղբյուրը անաստապահությունից ստացված եկամուտներն են։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Եթերում Մարսպետարանի ժամ, մեր հետևեկ նաև հաղորդման կրկնություններին, ինձ կես է Սիրաժեշտ եմ տալիս ցտեսություն։